Հարգելի քաղաքացիներ, չխաբնվեք ծնկածին նորից։ Չխաբնվեք, որովհետև այս տարվա օգոստոսի 8-ից ձեզ նորից սկսել է համոզել, որ դե ոչինչ, որ նախորդող 7 տարիների ընթացքում ինչ ասել եմ, սուտ եմ ասել։ Ոչինչ, որ նախորդող ժամանակահատվածում ամեն ինչ հորինել եմ կեղծիքի եւ ստի հիման վրա։ Այս մեկը, այս վերջինը, որ հորինում եմ, ասում է հավատացեք, այս մեկը ճիշտ դուրս կգամ։ Ասում է ոչինչ, որ ձեզ խաբել ու ասել եմ, որ Շուշին հետ եմ բերելու։ Ասում է ոչինչ, որ խաբել եմ ձեզ ու ասել եմ, որ ինձ հետաքրքրում է արցախահայերի ճակատագիրը կամ իրենց հայրենիքում ապրելու հանգամանքը։ Ասում է ոչինչ, որ խաբել եմ, որ հաշված ժամանակահատված հետո Հայաստանի Հանրապետությունից օկուպացրած տարածքներից Ադրբեջանի զինուժը, վարձկանները դուրս կգան։ Ասում է ոչինչ, որ խաբել ասել եմ ամիսների ընթացքում գերիները հետ կգան ու դրա փոխարեն նոր գերիներ եմ ուղարկել Բաքու։ Ասում է ոչինչ, որ համերաշխություն եմ խոստացել, բայց մի քանի ամիսը մեկ պարբերականությամբ ասֆալտ լիզել եւ բորձուր լիզել եմ ձեզ խոստանում եւ առաջարկում։ Չխաբնվեք, սիրելի հայրենակիցներ, չխաբնվեք ծնկածին, որովհետև ծնկել է ոչ թե իր մեղքերի գիտակցումից, ծնկել է ոչ թե ձեր առաջ կատարած մեղքերի զգացումից, այլ ծնկել է թուրքերի եւ ադրբեջանցիների առաջ։ Ծնկել է ոչ թե ձեր առաջ, այլ ձեզ է ծնկի բերել թուրքերի ու ադրբեջանցիների առաջ։ Հաղթած հայ ժողովրդին դարձրել պարտված։ Ու եթե ինքը իրեն կողքից տեսներ, ինքը իր մասին կողքից խոսելու լիներ, ինքը իր բառապաշարով ասելու էր, որ ծնկել է 2018-ին, ծնկել է 2019-ին, 20-ին, 21-ին, ծնկել է 2022-ին, 23-ին, 24-ին, 25-ին, ծնկելու է 26-ին, եթե մնա։ Ու այդ մնալու համար ամեն ինչ անում եմ։ Անգամ մակում մի խեղճ ու կրակ ելույթ էր խաղում, բայց այդ խաղին էլ չխաբնվեք, որտեղ նույնիսկ այդ խաղի ժամանակ իր համար ամենակարևոր նախադասությունը ասեց, նախադասություն, որը հետաքրքիր էր միայն թուրքին ու ադրբեջանցուն, չնայած դահլիճում էլ չէին, բայց հույս ուներ, որ հետո կլսեն ու կգնահատեն։ Ասեց, որ ինքը պատրաստ է Հայաստանի երազանքների ու նպատակներն արտացոլող սահմանադրությունը փոխել, միայն կարևոր է, որ պիտի օգնեն իրեն վերընտրվի։ Այս դրա համար ենք ասում, հարգելի հայրենակիցներ, որ ընտրություններին սպասել պետք չէ, որովհետև իրենք արդեն իրենց տերերի հետ այդ ընտրությունները կեղծել են։ Սրա համար ենք ասում իրենց քայլերին ու գործողություններին մի հետևեք, այլ հիմա այսօր սկսեք պայքարել, որ ձեր պայքարի արդյունքը հանկարծ չուշանա։